Ավանդույթի համաձայն Կապանի դրամատիկական թատրոնը փոքրիկ հանդիսատեսին առանց ամանորի ներկայացման չի թողնում։ Այս անգամ նոր շնչով ու ժամանակակից լուծումներով ներկաների դատին հանձնեցին Բուրատինոյի արկածները։ Ես ամենաշատը հավանեցի Բուրատինոյին։ Կաղատ պապը եկավ և բոլոր ուրախացան։ Ներկայացման մեջ ամեն ինչը հավանեցի։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Ինտերակտիվ ներկայացման շնորհիվ երեխաները հեքիաթի անմիջական մասնակիցը դարձան։ Բուրատինոն էլ կարողացավ ժպիտներ ու անմոռանալի զգացողություններ պարգևել փոքրերին։ Խրիջիտ է պետք այդ սովորելը։ Մարդիկ առանց սովորելու լավ է լապրում են, չէ՞։ Ընդհանուր առմամբ ներկայացումը բնականաբար բարի ու չարի, հետո չարի բարին վերափոխվելու մասին է, այս անգամ ի շնորհիվ Կաղանդ պապի օգնության, իսկ իմ կերպարը կարծում եմ մի քիչ դրական էմոցիաներ տվեց, գոնե։ Չնայած Կարաբաս Բարաբասը փորձում է խլել երեխաների ամանորը, բայց բեմադրության ավարտին հայտնվում է հայկական Կաղանդ պապը և վերադարձնում գողացված տոնը։ Ասում են չէ կջտնեմ։ Կաղանդ պապը եկել է թորնիկների հետ, Բուրատինոյի մյուս թորնիկների հետ եկել է, որպեսզի շնորհավորի հայ երեխաների ամանորը, սուրբ ծնունդը, ցանկանա խաղաղություն, լիություն եւ առատություն։ Թող 26 թվականը, 2026 թվականը մեր մանուկների համար լինի երջանկության, ուրախության։ Նրանց ուզած բաղձանքները կատարելու տարի թող լինի։ Շնորհավոր գալիք ամանոր։ Փոքրիկ արվեստասերները մինչև դեկտեմբերի 30-ը կարող են դիտել ներկայացումը, իսկ դրամատիկական թատրոնը 2026 թվականին հանդես կգա նոր ու հետաքրքիր բեմադրություններով։ Աննա Մելքումյան, Ալեն Ծատրյան, Սյունիք լուրեր։